Ողջույն սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Շատ վաղուց վանից եթեր չեմ ունեցել, ժողովուրդ ջան։ Բոլորիդ կարոտել եմ, բոլորիդ միշտ սիրում հարգում եմ։ Սրանից հետո ավելի շատ եմ ակտիվանալու։ Արդեն որ դեյթում եմ, ժողովուրդը ասում են չկաս, չես երևում, եթերներ չես տալիս։ Չէ, ժողովուրդ ջան, ես չեմ փոխվել, ես նույնն եմ մնացել, ես նստած սպասում եմ ու տարբեր մարդկանց մասով, տարբեր մարդկանց դեմքերով լիքը շատ բաներ ունեմ մոտս պատկերված, որոնք ընտրությունից հետո կամ ընտրությունից առաջ կարտահայտվեն, կխոսենք, կհասկանանք միասին։ Ուզում եմ անդրադառնամ այսօրվա այդ Ղարաբաղի, չգիտեմ, ազգանունը իշքան հիշում եմ Արթուր Հոսեփյանն էր, ինչ էր, որը տես վարչապետի դեմ դիմաց կանգնած ու տենց կռիվ է տալիս, չգիտեմ, դա Ղարաբաղի համար է կռվում, թե չգիտեմ, իշքան գումար վեկալ է ու յա պապաներին ցույց է տալիս, որ ես այտենց արտոնյալ տղա եմ, կարամ վարչապետի հետ ոնց ուզեմ խոսամ։ Լսի տղա։ Հիմա ես կխոսամ, դուք բոլորդ դուք կլսեք։ Դու որ այտենց արտոնյալ տղա ես կայնում ես վարչապետի դեմը, այտենց պարոն վարչապետը այտենց էրոնյայով հայ ուզում ես կռիվ անես, չգիտեմ ուզում ես հայ քաշ կշես, լսի այ բոզի տղա, լսի քեզ ինչ եմ ասում։ Ընդհանրապես ինձ հետաքրքիր չի դու ով ես, ով է քո կողը կանգնած, ով է քո պապաները ընդհանրապես, ուրեմն դու հարգանք ունեցի երկրի ղեկավարի հետ ես կանգնած խոսում։ Այդ Վիտալի Բալասանյանի հետ չես խոսում։ Պարոն վարչապետ, կոչս քեզ, կոչս Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, բոլոր կառույցի ղեկավարներին, բոլորին ողջունում եմ, բոլորի կողը կանգնած եմ, գիշեր ցերեկ միշտ արտուն ունենք, հրահանգ տվեք, նմանատիպ կեղծավոր փալասանքների միջև առավոտ կալանավորեք։ Սա Վիտալի Բալասանյանի ու Ղարաբաղի նախկին իշքան, չգիտեմ, պաշտոնյա թալանչի կան, բոլորը կանգնած են այս ամեն ինչի հետևում։ Հրահանգ տվեք միջև առավոտ բոլորին կալանքի տանեն։ Սրանք ուզում են քաղաքացիական պատերազմի տանեն, չգիտեմ ինչ են ուզում անեն, բայց ոչ մի բան չի ստացվի, ժողովուրդը շատ լավ գիտակցում է, ժողովուրդը տեսել է ժամանակին, թե դուք ով եք եղել, ինչով եք զբաղվել։ Ամբողջ հայ ազգը աշխատել է տարիներ շարունակ, թալան է տարել եք, ձեր Ղարաբաղը սարքել եք, շինել եք, կերել եք, ամբողջ հայ ազգի եղածն ու չարչարանքը, տանջանքը, փողերից հետ սա կերել եք։ Հիմա եկել ես ըստը մի քիչ նեղություն ես տեսել, արդեն հելել ես շալակներս, ուզում ես կոկորտներս կրծես։ Լսի այ բոզի տղա, լսի, կողեմ քեզ էլ, քո Ղարաբաղն էլ, քեզի խրատտվողներն էլ ով ուզում է լինի։ Ընդհանրապես հետաքրքիր չի, իմացի վարչապետը դեմդ կանգնած, երկրի ղեկավարի հետ ինչ կուրաժի տեսել եմ, կամ ես պետք է տեղել թքեի դեմքիդ, թքելու է բեյնիդ մեջը։ Այդ կողմ բոլորը դες կանգնած է, կարա մեկը չեք կարում խոսակ, թողում եք մենակ վարչապետն խոսում, թողեք գնացեք մենակ այդ մարդը քարոզ արշավել կանը, ամեն ինչ էլ կանը, ու այդ մարդը անողա միջև վերջ։ Միջև էր պրինցիպիալի մարդ է եղել ու ինքը տանելու է Հայաստանը ծախսնելու է այնքան նոր ինքը յա զենքերը վայր կդնի կտա ով գգա ով իշկանի չի անի էդի արդեն հետագան ցույց կտա բայց միջև վարչապետը երկիրը չծաղկեցնի չշենացնի բորձուրները չոսկե ձուլի մենք նախ իշխանություն տալող չենք ոչ էլ վարչապետը իշխանությունը կթողի որ նմանատիպ Ղարաբաղցի գան ուզենան Հայաստանը կառավարեն։ Դուք տասնյակ տարիներ ծածել եք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացի արումներ արա։ Փողերը կերել եք, տարել եք, իշքան փող մտնում էր Եվրոպայից, Սփյուռքի իշքան ներդրումները արել, սա տարել եք Ղարաբաղ։ Հայաստանը ինչ է կարել։ Ձեր դպրոցի դասատուները, ուսուցչուհիները գիտեք իշքան աշխատավարձ են ստացել, մեր մոտ 80-70 հազար էին ստանում, դե 700 հազար եք ստացել։ Այդ որը տես խոսեցող տղա էր, պատերազմի խիչը մնացիր կրվեիր։
Մնայք ձեր Ղարաբաղը տեր ելնեիք 100,000 Ղարաբաղցի ա եղել պատերազմի ժամանակ 30-ատ թե 50-ատ զոհ տվել բայց Հայաստանի Հանրապետությունից հազարավոր զինվորներ են զոհվել մի հատ էլ եկել ես այստեղ կուրաժի տեսել եմ մտում դու ով ես այ բոզի տղա դու ով ես վաբշեմ հերիք եղավ բոլ եղավ այս հայ ազգի արունը ասենց ուտելով մանգակ հիմա էլ եկել եք Հայաստան ուզում եք Հայաստանը Ղարաբաղի օրը գցեք ձեր նպատակը միայն ձեր նպատակը մեկն է որ քաղաքացիական պատերազմի տանեք չգիտեմ ինչ անեք բայց ժողովուրդը շատ լավ գիտակցում է մենք գիտենք դուք ով եք Պարոն վարչապետ հրանք տվեք միջև առավոտ սրանց այս թալանչի այս կուտոկներին բոլորին կալանքի տանեն հերիք եղավ ո՞լ եղավ սրան վախցնեն քեզի վախցնեն ընձի վախցնեն չգիտեմ ոչ մեկից էլ մենք չենք վախենում Ձեզ իրավունք չէ վերապահեք որ դուք կարանալու եք թելադրեք պարոն վարչապետը ինչ անեք կամ մենք ինչ անենք Ժողովուրդ ջան բոլորիդ կոչ եմ անում ամսու 7-ին Համար 16-ին մենք հաղթելու ենք, մենք կանգնելու ենք ազգովի մեր երկրի ղեկավարի կողքին, մեր պետության կողքին։ Այս թուրքի վաստակները ոչ մեկ էլ չեն կարող որոշեն, որ Հայաստանում չգիտեմ տարբեր երկրներից մարդիկ գան, ինչ-որ ընտրություններին մասնակցեն, փող կբաժանեք, ինչ կբաժանեք։ Կոչես Հայաստանի Հանրապետության բոլոր կառույցի ղեկավարներին, բոլորիդ կոչ եմ անում ուշադրություն դարձրեք նմանատիպ մարդկանց այս կեղծ դեմքերով, որ գալիս մտնում են կողերներս կանգնում են, չգիտեմ ինչ են անում, ինֆորմացիաներ են տանում, չգիտեմ ինչեր են ուզում անեն, Հայաստանը ուզում են տանեն ներքաշեն պատերազմի մեջ, ուզում են քաղաքացիական պատերազմի տանեն, դա ձեր մոտ չի ստացվելու, ուշադիր լսեք, դուք չեք կարանալու, ինչը որ դուք Ղարաբաղում արել եք, եթե Հայաստանում դու մոռացեք, որ կարանալու եք անեք, հերիք եղավ, բոլ եղավ, դեր վեշերները հավաքեք, սիկտիր եղեք, Ղարաբաղ գնացեք, ուր ուզում եք գնացեք ապրեք, Ոչ մեկը ձեզ իրավունք չվերապահեք երկրի ղեկավարի հետ նմանատիպ խոսեք։ Դե գնացեք լսեք ու խելքներդ գլուխներդ հավաքեք։ Կամ են 3 բոզի տղեկը, 3-4 են, ավտոմատներն առել եք, հելել եք, կտես կայնել եք, բայց բոզի տղեկ, դեմքերդ բացեք լտենանք, դուք ով եք։ Դուք ով եք, որ սպառնում եք ամբողջ հայ ազգին, երկրի ղեկավարին, դուք ով եք։ Դու մտածում եք մենք ավտոմատ չունենք, դու մենք ամեն ինչ էլ ունենք, պլի մոտ էլ ունենք, տանկ էլ ունենք, բայց ձեր նման բոզի տղեկի համար չի էդի։ Մեր երկու հատ ավտոմատ եք առել, տես նկարա հանվում եք, կինոյի միջի տղեկն եք դարը, ղախպի տղեք։ Ժողովուրդ ջան լավ եղեք, բոլորիդ սիրում եմ, բոլորիդ հարգում եմ, դուխով եղեք, կանգնել ենք մեր երկրի ղեկավարի կողքին։ Պարոն վարչապետ, դու մենակ չես, դուխով, գիշեր ցերեկ միշտ արթուն եմ ու արթուն էլ մնալու եմ ամբողջ կյանքս հանուն իմ հայրենիքի կողքին եմ լինելու։ Ժողովուրդ ջան, բոլորիդ սիրում եմ, բոլորիդ հարգում եմ։ Լավ եղեք դուխով ժողովուրդ ջան։ Ամսու 7-ին 16-ին